Anın hor vurtu yehokun sürp amin. Halmer o yerkinse sürp yevici anın ko. Yekes se arkayçın ko. Yevici kam ko vurpes yerkinse virkli. Zahast mer hanapazor türmez açır. Yev çoğ mez partis mer. Vurpes yemek çoğ veros partapanaz. Yevimi tanız mezipos. Nafırkiyaz mezikarem. Zico Arkavitiun e zorosun eu pa Arkavitiane samen. Vogol matastras, tahanzakin agatun pagatume, vogol mer. Ishkan aprelen kaysa ashkalumus ko kametsogutyam. Incher vor arelen, tu tesel u gites bolor ter. Vogol mer mer. Renjir mezan es bolor aghtera. Lvam er megan chakan hakutsneri ev es ko kametsogutyam barakneri. Vogol mir vogol matsasvas, vogol mir bolor hivandneri, nrants arogutyun zor, te marmanavor, te hokevor. Vogol mir bolor nrants voronk kentsani en, bayts hokov merratsen. Nrants ur kentsanatsru yev uskov kametsogutyan barashnortsi. Vogol mir hayots Artsakh ashkhari. Khaghagutyun parkhevi, ser miasnutyun. Tokh menakov menakov surp kamkov. Kostup sirov araştırsın. Kontrol alsın etir. Vogol mil yev oknir. Vogol mil naye bolur nirant. Voron gıdın velov herru. Kama kama. Lavo sevato voknum. Yev. Savumen merazgi hamar. Doğutunu park etir. Olusum yevi barin et katarım mez. Խնդրանքը հավիտյաններից հավիտյան թող փառավորվի քո սրբանն ամեն Տեր ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա ամեն Ալելույա Ալելույա Տեր Աստված Խնդրեմ ինչ հարցեր ունես մեր եղբայր կրաս Դե այս հարցերը նաև առաջացել է ձեր կողմից հարգելի եղբայրներ եւ քույրեր ընթացքում մել առաջացել հետո էլ առաջացել կա որ կոմենտ մագրվել կա որ զանգով կա որ տեսել ենք հարցերը մի քիչ կարող խառը լինի առաջի վիդեոից երրորդ վիդեոից մի հատ չորրորդից նույնիսկ առաջինից խնդրում եմ դրան ուշադրության չդարձնեք նաեւ ուզում եմ հիշեցնեմ, այս հարցերը սրանից առաջ 4 հատ վիդեո կա։ Վիդեոների դեմը գրած է էքսկլյուզիվ։ Այդ վիդեոներից առաջացած հարցերը, բայց հնարավոր է որ ուրիշ հարցեր էլ այստեղ տվացվի, բայց միտքը նայ որ այդ բոլոր, որովհետև այդ վիդեոները, որովհետև այդ վիդեոները մի քիչ բան վիդեոներ այլ այնց ոնց կոլայք բանասում շոկային բանա։ Փորձում եք այդ վիդեոների առաջացած վիդեոների տեսանյութից առաջացած հարցերին պատասխանել։ Ուրեմն հարց հետևյալ. Եթե մարդը մի քանի անգամ գալիս է, հա՞, իր հոգին, որ մարմնի համար պատասխան տալիս։ Այսինքն մի ոպես հարցել է ձևակերպին։ Այսինքն մարդը դու ասացիր չէ կորա եղբայր, գալիս է 6 անգամ, 5 անգամ ու եկել է 3 անգամ, 5 անգամ։ Նու այդ մասը մի քիչ տենց ոնց որ բան է, էլի դե մի հատ բարձաբանենք։ Մարդի հոգին քանի անգամ է գալիս։ Եթե մարդը մի անգամ եկավ այս աշխարհ, ու մի անգամ էլ ինքը լրիվությամբ իր կյանքը նվիրեց Սիրոջը, ու հոգով սրտով ինքը հավատալով նահատակվեց, ինքը արդեն էլ վնասած կյանքերը չի գալիս, ինքը մի անգամի ժառանգում է հավիտենական կյանքը։ Մարդուն ունի համառներ։ Երբ որ ես Սիրոջը խնդրել էի, ասել էի իմ հոգիս հետ պահանջել, ինձանից 40 օր ես խնդրել էի, որ չեմ ուզում այս աշխարհի կյանքում ապրեմ,
Երբ որ ինձ տարան իրա մոտ, ինքը ասեց, ես պիտի վերջացնեմ քո անմիջ խնդրանքներին. Երբ որ ժամանակը լրացավ, միանգամից քո հոգին գումարից անջատվելու է. Այն ժամանակ աղաչես, բաղացես, գոնե մի րոպե երկարացնեն, չի լինել դա. Բոլորը պիտի լրանա իրենց հետ ժամանակացույցը, ինչքան որ աշխարհի կյանքում պիտի ապրեն, ու դրանից հետո արդեն. Մարդկան նույնիսկ, որ ասում են երեխան ծնվեց, 10 րոպեից հետո մահացավ, կամ երեխան ծնվեց մի ժամից հետո, մի տարուց հետո, 5 տարուց հետո, դա ժամանակացույցն է, երբ որ ժամանակացույցը լրանում է, արդեն պակասը լրանում է, միանգամից մարմնից հոգին անջատվում է. Բայց ինքը ո՞ր կյանքի համար է պատասխան տալու։ Առաջինի վերջին ինքը լինի թե առաջի կյանքի, թե երկրորդ, թե վերջին, ինքը ընդհանրապես իր արած չար գործերի համար պատասխան է տալու։ Անկախ նրանից։ Դրա համար ես աղոթքի մեջ ասում եմ, ինչքան ապրել ենք այս աշխարհում, ըստ քո կամեցողությամբ, դու գիտես բոլորը մեր։ Ոչ թե մենք ներկայությամբ չենք հիշում մեր անցած կյանքերում ինչեր ենք կատարել, ինչեր ենք արել։ Ադամը առաջի մարդն էր այս աշխարհի, թե Ադամից առաջ էլ ա եղել կամ Ադամից։ Այդ չի թույլատրվում ասել, որովհետև ձեղկա ինչ-ինչ հարցերի պատասխաններ, ինչ-ինչ հարցեր առաջացնող բաներ։ Բայց ես կուզեմ ասեմ նաև, որ կյանքը, որ իրենք ապրում են, իրենք, եթե ի սկզբանե կին ա եղել, երեք հատ կնիկ ա ծնվում, երկուսը տղամարդ, տղամարդի մարմնով, եթե տղամարդ ա, իրեքը տղամարդ ա, երկուսը կին ա, որ հետագայում ինքը չարդարանա ասի, եթե ես կին լինեի, այդպես չէի անի, եթե ես տղամարդ լինեի, այդպես չէի ապրի։ Դրա համար ներկադրությամբ կան մարդիկ, որոնք տղամարդ են, բայց կնոջ հատկություններ ունեն, և կան կանայք, որ տղամարդու հատկություններ ունեն։ Նրանք իրենց նախորդ կյանքի խորհրդանիշն են, նախորդ կյանքի ամեն ինչն է, որ պարունակում է այդտեղ։ Մարդ ինչքան, երբ որ մոտենա Աստծուն, այն ժամանակ ինքը արդեն ամեն ինչը կտեսնե։ Ոչ թե ասենք սատանան ցույց տար, դևերը ցույց տար կամ Աստծո հրեշտակները ցույց տար, այլ ինքը կտեսնի դրանք ու կհիշի դրանք։ Այն ժամանակ արդեն չեն կարող ասեն, ինչ գիտես էսի Աստծո հրեշտակն է ցույց տվել, Աստված է ցույց տվել, չէ չարն է ցույց տվել։ Ոչ մարդիկ առաջ հետի միշտ դրանով են հիմնվում, ու այդ կասկածանքներն է, որ միշտ մնում է։ Դրա համար Քրիստոս ասեց, ինչու երկ մտեցի Պետրոսին։ Թոմասին ասեց, հավատացյալ եղի, այլ ոչ թե անհավատ։ Պաստորեն, մարդը եթե ի սկզբանե, ասինքը ոնց որոշված էր, առաջին անգամ էլ իսկ, չէ՞, եթե առաջին անգամ կին ա եղել, Աստված որպես իրեն կին ա ստեղծել, ինքը երեք անգամ որպես կին ա գալիս, երկու անգամ որպես տղամարդ, այո, տղամարդ ա ստեղծել, երեք անգամ որպես տղամարդ ա գալիս, այո, ու դատաստանից հետո էլ ինքը կինը լինելու ա, կին, տղամարդը տղամարդ, այո, ի սկզբանե ինչպես եղել, այդպես էլ լինելու ա։ Հասկանալի է, բայց այդ մարդը եւ որպես տղամարդ կարող էր կնոջ հետ ամուսնանալ եւ այն հակառակը սենց բաներ կարար էր, մարմինը իր գործերով, հոգին իր գործերով։
Հիմա ամեն մի հարց հազարավոր ենթահարց է առաջանալու, բայց մենք գնանք առաջ, էլի։ Ահա։ Իսկ Աստվածաշունչը ասում է, որ մարդը մի անգամ է մահանում, նրանից հետո դատաստանն է։ Ահա։ Այս հարցը։ Որովհետև Հովհաննեսի հայտնությունում էլ է գրված, երբ որ դատաստան երկրորդ մահը փրկվածների վրա չի ազդելու։ Որովհետև մի անգամ է մահը լինում։ Որովհետև Քրիստոս նաև ասես, չէ՞, Հայրուսի աղջկա հարության ժամանակ, որ ննջում է, Ղազարոսը, որ ննջում է, որովհետև այդ մահերը, նրանք մահ չերին։ Այն հինգ անգամ, որ մահացել նա մահ չէր։ Դրանք մահ չէին, որովհետև դրանք շարունակականությունն է, ես միշտ ասել եմ, ամեն մարդ գալիս է աշխարհ իր պակասը լրացնելու։ Որովհետև Աստծո ծրագիրը շատ մեծ է, խորն է։ Երբ որ տիեզերքը արդեն լրիվ կանգնի, խավար տիեզերքը լուսավորվելու է փրկվածներով, անծայրացի տիեզերքը, այն ժամանակ խավար չի լինելու, լույս է լինելու, մենակ ու մենակ։ Ես այդ հարցին կանրադառնամ, ինչքան անուններ կա, դու միշտ ասում ես, որ դա հապավումներ չէ։ Այո։ Բայց սենց մի հատ հարց կա, եթե Աստվածաշունչում այդ անունները տարբեր լեզվով, տարբեր բաներ է նշանակում, այդ հապավումները մենակ հայերեն է, թե տարբեր լեզուներով։ Մենակ հայերենն է, որ ասում է անունները, ոնց որ ասա, չեն թարգմանվում, անունները ինչպես կա, այդպես էլ մնում է։ Մնացած ազգերն են, որ անունները փոխում են ինչ ոնց, հարմարեցնում են իրանց լեզվին։ Բարձա, այսինքն մենակ այդ հապավումները հայերեն է, որ այո, կարելի է բավարար, այո, բաց է, ինչպես ասած։Մեկ էլ վիդեոներից մեկում չեմ, կարծեմ երկուսում և երեքում, ասեցիր, որ ձեռներիդ մատները չես հասցնելու, հաշվես։ Այո։ Դենց այդքան էլ դժվար գործ չէ, ես դրանից հետո մի քանի անգամ հաշվել եմ, այդ ինչ ա նշանակում։ Որ ժամանակները շատ քիչ են մնացել։ Ուզեմ ասել, ինչ որ ուրիշ բան է, որ ասեցի, թե այն, ինչ որ Աստվածաշնչում գրված է, բոլորը արդեն կատարվել է։ Ասել եմ, չէ, որ Աստվածաշնչի բոլորը գրվածները չկատարվի։ Չես, իմացա, թե դա կոնկրետ ինչ որ բան է նշանակում, որովհետև երկու ձեռի մատ հաշվելը դա մի վարկյանը հետ։ Սա թվերը մեծ խորհուրդ ու մեծ նշանակություն ունի Աստվածաշնչի մեջ։ Պետք է թվերը կարդալով դու իմանաս, օրինակ քո ծննդյան օրը, ամիսը, ծիվը, դա քո մեջ մեծ խորհուրդ է, չէ՞, պարունակում, որ դու իրոք այդ ժամանակը ցույցում ես ծնվել աշխարհում, այդպես էլ բոլոր թվերը խորհրդանշում է էլի մեծ բան։ Նույնիսկ պատկերացրու, որ ասել է մի տարին հազար տարի է, հազար տարին մի օր է, մի օրը հազար տարի կներեք, հազար տարի մեկ օրը հաշվում Աստծո համար, որովհետև Աստծո համար ժամանակը հատված չկա, ժամանակը ստեղծված է, օրերը, շաբաթները, տարիները ստեղծված է աշխարհի կյանքի համար, գիշեր-ցերեկը ստեղծված է աշխարհի կյանքի համար, հավիտենական կյանքի համար ժամանակ չկա, ժամանակացույց չկա, խավար չկա, գիշեր-ցերեկ չկա, լույս է,
ու հավիտենականությունը, դա է գլխավորը, որտեղ այդ ասելով ուզեցել է ասել, որ դուք ներկադրությամբ ժամանակների հետևից եք ընկնում, բայց ժամանակները չի, որ մարդը փրկում է, Պողոս Առաքյալը ասել է, ժամանակը հիմա է, որպեսզի ապաշխարեք, հետո կարող է ուշելն է. Մարդիկ կներեցել է, մարդիկ յուրովի են ապաշխարելը, հասկանում, ապաշխարելը գիտեն, թե որ գնացին եկեղեցի, ասեցին, մեղքերի թողություն տուր, Տեր Աստված, ու պրծավ, ապաշխարեց. Եթե դու մաքուր շորեր ես հագնում, ոնց որ ասում են, հասանիքի շորեր ես հագնում, դու աշխատում ես հասանիքի շորերը միշտ մաքուր պահես, ու հասարակության մեջ մաքուր երևես. Ճիշտ է? Այդպես էլ, երբ որ դու ապաշխարում ես, պետք է կարողանաս ապացուցես ծիրոջը, որ իրոք ապաշխարել ես, ու հոգով սրտով դու էլ չես ցանկանա ոչ մի մեղ գործես, որպեսզի Տերը ամեն ինչում օգնի քեզ. Մեկ էլ այսպիսի հարց. Ինչքան մարդ ծնվում է վերջի կյանքն է? Ինչ? Ինչքան մարդ է ծնվում սրանից հետո, կամ ծնվել է իրանց վերջի կյանքը։ Այո։ Ինչպես ասված է այս ծերունդը, մինչե որ չանցնի։ Աստծո հայրենի չի լինի։ Հիմա այս ծերունդը արդեն ասում է ու Դատաստանն է սկսում։ Ասենք ես նույն մարդիկ, սենց ա դառնում, որ այն ժամանակ էլ են եղել։ Այո։ Մենք նաև եղել ենք այն թվերի։ Այո։ Ներկադրությամբ Աստվածաշնչում տալիս է Սոդոմ Գոմորի կործանումը, ամեն ինչը։ Մարդիկ չէին կարողանում գիտակցեն այդ միասեռականությունը որն է։ Ոնց եղավ, որ այդ քաղաքները Աստված կործանեց կամ ինչ կամ ոնց։ Բայց ներկադրության մեջ այն գրվածը, նույն գրվածը հիմա կատարվում է, չէ՞։ Եվ ուրիշտեղ չի կատարվում, մեր քրիստոնյա Եվրոպայում ու Ամերիկայում, որոնք համարվում են համար առաջին քրիստոնյա երկրները։ Ինձ մոտ է այդ հենց միասեռականություն ու ամեն ինչը։ Ու բոլորը արդեն սապ տեսնում են, այդ ինչը իրենից ներկայացնում, ու Աստված ինչի համար կործանեց քաղաքը։ Ոչ թե տվյալ պահին ինչ ոնց, այլ ասել է, ինչ որ գրված է, մինչե որ չկատարվի։ Հին կտակարանը, նոր կտակարանը, ամեն ինչը արդեն կատարվում է ու կատարվել է։ Այ հարցը դրանում է, հարցը դրա մեջ է։ Մեկ էլ դե հելի կյանքերի մասին խոսենք, որ մարդկանց հարցերը պատասխանանք, էլի ոնց որ։ 5 թե 6 անգամ է գալիս, որովհետև Դավիթը վերցրեց 5 քար, չէ՞։ Եվ մեկը օգտագործեց ու այդ մեկով Գողիաթին տապալեց։ Ասում է, Դավիթը 5 ողորկ քար վերցրուց, չորսը դրեց իր պայուսակի մեջ, և մի քարով Գողիաթին ապալեց, քարը ծակեց ծաղավարտը ու մխրտվեց գլուխի մեջ, մահացավ։ Դա խորհրդանշում է Քրիստոսի կյանքը, Քրիստոսը, որ մի անգամ եկավ աշխարհ ու հաղթեց Սատանային, հսկային, որը հայհոյում էր Աստծուն, որը ձեր էր առնում հավատացյալներին, դա հենց Սատանան էր,
որ տվյալ պահին անում է ամեն ինչ, ու ինքը հաղթեց, ու երբ որ Տերը ասել է, «Դավթի աթոռը քեզ եմ տալու», Քրիստոսին ասես, Դավիթը խորհրդանշում է նաև սեր, չէ, Սիրո աթոռը, Սիրո աթոռի վրա նստում է այն անձնավորությունը, որը ոչ մի ազգերի մեջ, ոչ մի մարդկանց մեջ խտրականություն չի դնում. Նա բոլորին հավասարացնում է որպես եղբայրներ և քույրեր. Տեղ կա, որ ասում է, այն հրաշքները, երբ որ կատարվել են Սամարիայում կամ Նինվեում, մոխրով կապաշխարերին, մոխրով ապաշխարել ինչ է խորհրդանշում. Առաջներում, քանի որ օճառը չկար, մոխրաջրով էին լվում, իրենց հագուստները սպիտակեցնում. Հենց ես խորհրդանշում այդ մոխիրը, որը խորհրդանշում է սպիտակեցնել. Այսինքն վառվելուց հետո, արդեն կյանքը գնալուց հետո, կյանքը մոխրանալուց հետո, արդեն դրանց հետո, մոխրից հետո սպիտակում է, մաքրվում է. Ասել մարդ միջև որ չմահանա, Աստծո արքայությունը չի ժառանգելու. Ընդհանրապես մարմինը տրված է մարդուն, որպեսզի կարողանա նրա մեջ ինքը ապաշխարի և իրա մեղքերի թողություն խնդրի Տիրոջը, դրանից հետո արդեն ուշալնելը, եթե չարեց։ Ուրեմն, եթե մարդ կա, չի փրկվում, բայց իրա տրված է ի վերուստ լույս, այդ լույսը չի կորելու, գնալու է մի ուրիշ մարդու մեջ, որ ավելին է արժանի։ Այո։ Որ իրա տեղը արել ասենք, բայց չի արել։ Այո։ Այսինքն այդ լույսը ոչ մի տեղ չի կորչելու։ Այո։ Հա, всё, հասկանալի է, չէ՞։ Երևի բոլորը արդեն հասկանալի է։ Այսինքն ամեն մարդու ինչ այս սկզբանե հատկացվածը այս լույսը։ Այո։ Որը կը պետք կարա դաստանա։ Այո։ Ու այդ մարդը եթե իր կյանքերի ընթացքում չի վաստակում այդ լույսը, արդեն ստանում է մի ուրիշ մարդ։ Ճիշտ է։ Всё, այդ տենց։ Բայց խիա Քրիստ, մեկ էլ մի հարց։ Մենք դրա մասին խոսացել ենք, էլի շուտ։ Փաստորեն դառնում է ոչ թե Սատանի թիվը 666, այլ դառնում է 3x6։ Այո։ Տարբեր բաները։ Այո։ 3 դարաշրջանը, մեկը Ադամից մինչև Նոյ, մեկը Նոյից մինչև Քրիստոս, մեկը Քրիստոսից մինչև Դատաստան։ Հա։ Ոչ թե 666, այլ 3x6։ Այո։ Կամ ուզում ես կետերով բաժանի, ուզում ես գծիկներով, բայց դա երբ էլ մոտ դնում ես առնում 666։ Ոստո մարդիկ տենց են ասում։ Բայց դա 666 թիվը չի, էլի։ Այո։ 3x6-ն է։ Որովհետև ես մի քանի անգամ եմ ասել, որ միգուցե 666-ը սխալ եք կարդում, այնտեղ չկա այդպիսի թիվ, այնտեղ կա 3x6։ Ճիշտ է, մաթեմատիկով, ես էլ եմ կիրառական մաթեմատիկա ավարտել, մի քիչ աբսուրդի բանա միգուցե հնչում, 3x6-ը իրար մոտ դառնում է 666, բայց ինքը գրված չի որպես 666, ինքը գրված է 3x6, 3 դարաշրջանի 6 հատ կյանքերը, այո, Ադամից միջև Նոյ, Նոյից միջև Քրիստոս, Քրիստոսից միջև Դատաստան։ Փաստորեն դառնում է, որ մենք մեր հոգիները եղել է, նաև Ադամի ժամանակահատվածը, այո, Նոյի ժամանակահատվածը, այո, եւ այս վերջի ժամանակը, այո, կարանք նաև ասենք, որ Ադամը եղել է եւ Նոյից հետո հոգու է իհարկե, ոչ թե եւ Քրիստոսից հետո, այո, որովհետեւ այն ժամանակ երբ որ ջեր հեղեղով Աստված մարդուն ոչնչացրեց եւ ոչ թե ամբողջ կենդանական ամեն ինչը, ինքը մարմինները ոչնչացրեց, հոգիները թողեց, հա, ու հոգիները վերցին, դրա համար ասեց, մինչև այս սերունդը չանցնի, չի անցնելու, մի ուրիշ տեղ ասում է, կացինը դրված է բնի վրա, այն ծառը, որ պտուղ չի տալիս, կտրվում և կցվում է հոնոցի մեջ,
Դա հենց այն չար մարդկանց բաներն է, որոնք որ ի սկզբանե սատանի կամքն են կատարել, սատանի գործերն են կատարել. Դրանց արդեն հավիտենական տանջանքները, դրանց նա հենց այդ թիվը վեց, վեց, վեց. Բայց դեպքում խիա դերը ասեմ, որ դա ների թիվն է, որ դա գրվելու է մարդկանց ձեռքերին և ճակատին. Ները գիտես որն է։ Չէ, ներ ներ դա նշանակում է նաե երկրի ռախաբը։ Այսինքն պորնկը, այո։ Ներ նաե, որ ով ինչ ասի, մեկա ինքը իր պորնկությունը անելու է։ Ինքը չի հրաժարվել իր հաճույքից։ Ինքը իր ցանկությամբ է առաջնորդվելու։ Ոչ թե Աստուծո ցանկությունն է իր մեջ ընդունելու ու առաջնորդվելու, այլ իր ցանկությունով է առաջնորդվելու։ Չէ, բայց խիա 3-6-ը իր թիվը, խիչի 3-5-ը իր թիվը, որովհետև իր անունն էլ է 3-7 տարով սկսում, ներ։ Բացի դրանից, գիտեմ, որ մի քանի բացի դրանից։ Իրեք հատ կյանքն է, Քրիստոս ասեց, Քրիստոսն էլ երրորդ օրը հարություն առավ, ճիշտ է, ու ասեց, ասեց, այսօր վաղը հայրը գործում է, ես էլ եմ գործում, մյուս օրը գնալու ենք, վեցերորդ մար ասմա, վեցերորդ կյանքը այսենց է, չէ, ասում է մարդկա Աստծուսը, մարդկա Սատանայիցը, նույնիսկ մի ուրիշ տեղել ասում է Սատանայի հոգով են մարդիկը, դրանք Սատանայի հոգով են, նույնիսկ քահանայապետերին օրենսգետներին ասես, եթե դուք Աբրահամի որդիները լինեք, Աբրահամի գործերը կանեիք։ Բայց ամեն է պատմում, ինքը 7-ի հասնում է, հա՞։ Չէ, վերջի 7-ի։ Վերջում չի 7-ի։ Հա, ասում է 7-րդ օրը ասված հանգստացավ, այսինքն հավիտենական կյանքը սկսեց զատասանից հետո, ասես ես ձեզ Աստվածներ եմ կարգելու, այսինքն իր նման լույս, ու հենց այդ 7-րդ կյանքը արդեն իր նման լույսն է ու լուսավորությունը, ու այդ փրկվածների բոլոր լույսով ներկադրությամբ տիեզերքը խավար է, չէ՞, այն ժամանակ խավար չի լինել, լույս է լինել տիեզերքը, անծայրացի լույսն է լինել։ Այդ հարցը եկա, բայց մի ռոպե, ստեղ մի հարցել մեր եղբայրը, մծ եղբայրը հարց տվա, ասում է ամեն կյանքը հնարավորություն ունի 7-ը ստանալու, թե մենակ վերջի փուլում հնարավորությունը։ Վերջի փուլում, նայե 7-րդը դա տվյալ մարդու, ոնց են ասեմ, էգզեմպլյարը։ Էգզեմպլյարը։ Այդ 7-րդը Աստծումոտ է միշտ, առաջի անգամ էլ է եղել Աստծումոտ, 6-ի կյանքը գնացել է, երկրորդ անգամ էլ է Աստծումոտ է եղել, 6-ը գնացել է Սատանի կամքով, Սատանի ցանկություններով, երրորդն էլ նույն Սատանի ցանկություններով, բայց այդ 7-րդը նույնը մնում է։ 7-րդը համատանում հարությունից հետո է։ Արդեն 6-ը փրկվածներից հետո է։ Լավ, 7-րդ, ես հարց կոնկրետ եմ, 7-րդ ստացող կա, կա մարդ, որ 7-րդը ստացել է, ես քան վար։ Հա, ես 7-րդ երկնքում շատ էին եմ տեսել, այո։ Ասինքն իրանց համար է դատաստան չի։ Նրանք դրախտը չեն գալի, այդ փրկվածների մոտ կամ ինչ կամ ոչ, նրանք չեն գալի, նրանք ձեռն դել, նրանք սպասում են վերջի դատաստանին, որ միանան բոլորի հետ։ Ադամից միջև Նոյը մարդկա աշկացալ, հենգին ահասկացալ, վեցերորդը եկալ չի։ Վեցերորդը եկալ է, արդեն չարը, Սատանայի հենց վեցերորդ ոչ է Աստվածային մարդու որդի, այլ չարի որդի, վեցերորդին կսացել են, հենց վեցերորդը դրանք սացել են, արդեն վեցերորդ կյանքը սացել են ու բնացել են, դրանք արդեն 3 անգամ Սատանայի կամքն են կատարել,
Հա, հա, այ հիմա բարձա։ Հա։ Դա ստացել է։ Իրեք անգամ 6-րդը, ասինքն եթե 5 անգամ եկել է, 5 անգամ էլ չի փրկվել, 6-րդ անգամ սադանի հոգով, սադանի ներ է։ Այո, ասումա ով որ բարի գործը կատարեմ, գնա բարի գործերը կատարի, ով որ չար գործերը կատարեմ, գնա չար գործերը կատարի։ 6-րդ անգամ հենց այդ ներերն են, որ գարես, դրա համար ասումա ներ է։ Այո, դրա համար ասումա բազում ներեր ծնվեցին։ Ոչ թե ասումա մի հատ ներա, այլ ասումա բազում ներեր ծնվեցին։ Պաստորեն, 6-րդ կյանքը դառնում է, որ ինքը 5 անգամ Աստծո գործերը չի կատարել, Աստծո գործերն է կատարել, 6-րդը Աստծո Սուրբ Հոգով է գալիս, այո, եթե 5 անգամ Աստծո գործերը չի կատարել, սատանի, այո, սատանի հոգով ներն է արդեն, այո, ամեն 6-րդը կյանքը, եթե ինքը, իսկ եթե 2 անգամ Աստծո գործերն է, 3 կամ հակառակը 3 անգամ Աստծո գնես միջանկյալ բան է, էլի, դա ի՞նչ է։ Դրա համար ես նախորդ բանը ասեցի, մարդիկ կան, որոնք դժոխից փրկվելու են։ Հա, ասենք իրանք փրկվել։ Այո։ Իրանք 6-րդ կյանքը գնացել է դժոխ, թե մի հատը որ գնացել է 2 Աստծո քայլին, հա։ Ահա։ Ինքը արդեն փրկվելու է։ Դատաստանի ժամանակ։ Այո։ Արդեն դեղ աղոցքներով, պաղատանքներով, բարի գործերով եւ այլն եւ այլն։ Մեկը մյուսին արդեն լրացնում է։ Իսկ որը չէ, դրա համար ես ասի մարդիկ կան քավարանում, որ դժոխք են գնալու։ Մարդիկ կան դժոխքում, որ փրկվելու են։ Գիտես, չես 3 հատ 6-ի կամ 666-ի թեմա աշխարհում ինչքան է քննարկվել, դրա համար մի հատ եմ ուզում ֆիքսած լինի, որ պարզ լինի։ 3 հատ 6 խիա կոչում ներիթիվը, որովհետև եթե սխալ ասեմ, կասես սխալ, էլի գովես։ Քանի որովհետև մարդը ապրում է 3 этап, 3 փուլ, ասենք ասենք։ Ադամից մինչև Նոյը, Նոյից միջև Քրիստոսը, Քրիստոսից միջև Դատաստանը, նույն մարդը 3 փուլերով էլ անցել է։ Ինքը ամեն փուլում 5 կյանքի հնարավորություն ունի։ Բայց ամեն փուլում այդ 5 կյանքից հետո է որոշում ինքը 6-րդ կյանքը, Աստծո հոգով կամ Աստծո հոգով է գալիս, թե ների հոգով է գալիս։ Այո։ Իսկ կա ուրիշ 3-րդ տարբերակ, որ ոչ Աստծո է, ոչ ների է։ Այսինքն այդ 6-րդը կարա, բայց սուրբ չլինի, ների հոգով չլինի, բայց լրիվ սուրբ մարդ էլ չլինի։ Չէ։ Հիմա մենք կամ ներից ենք, կամ սուրբ ենք, եթե 6-րդն է։ Որովհետև կամ ասումա կամ տաք եղիր, կամ սառը եղիր, կամ չմի եղիր։ Դե մերը վերջինն է, մենք կամ սուրբ ենք, կամ ներ, դե որ սուրբ ենք։ Մենք ոչ թե սուրբ ենք, այլ Աստծո սուրբ գործերն ենք կատարում, գործով ենք առաջնորդվում։ Հա, այդ եմ ասում։ Այդ ուրիշ է, սուրբը ուրիշ է։ Դա եմ ասում, ոչ թե սուրբը, այլ Աստծո, այո, Աստծո գործերով առաջնորդվում։ Էլի շանս ունի 7-րդը ստանալու, սենց ասում։ Այո։ Դե բեր նորից հստակեցնենք, ամփոփում։ Եթե ուրեմն 3 этап կա, 3 փուլ կա, ամեն փուլում մարդին հնարավորություն ունի 5 անգամ գալու աշխարհ։ Այո։ Ադամից միջև Նոյ, Նոյից միջև Քրիստոս, եւ Քրիստոսից միջև Դատաստան։ Ինչի արդեն 6 անգամ։ Ահա։ Հիմա այդ ամեն 5 անգամ ինքը այդ փուլերում գալիս է, բայց այդ փուլերում նաեւ 6-րդ անգամը ինքը ոչ թե կյանք, այլ 6-րդ անգամ գալիս է, կամ Աստծո գործերը կատարի, այո, կամ ների գործերը կատարի, այո, ու ինչու համար 666, ինչի համար չի խոսքի 333 կամ 444 կամ 777, ու ընդամենը 666,
Դա ես ասեցի, որ կյանքի խորհրդանիշն է իրեք փուլը։ Քրիստոս երբ որ եկավ աշխարհը, ասեց այսօր վաղը գործում եմ։ Աստծու համար մի օրը 1000 տարի է, 1000 տարի մի օր է։ Երրորդ օրը գնալու եմ։ Ինքը չասեց երրորդ օրվա վերջին, եւ երրորդ օրվա կեսօրին, ասեց երրորդ օրը գնալու եմ։ Հենց այդ 2000 ամյակն ամեր խորհրդանշում այդ 2 օրը։ Երրորդ 1000 ամյակը սկսվել է, արդեն ասում եմ գնալու եմ, այսինքն դատաստանը լինելու է ու վերջ։ Դա եթե պանրամասը խորհրդանցեմ, ես ժամերով պիտի դրա մասին խոսեմ։ Ժամերով։ Ժամերն էլ չի ստումա, թե հերիքելու, ինչքան գոնե հնարավոր է խոսենք, էլի։ Ուրեմն, այդ 666-ը մասը պարզ եղավ, գնանք առաջ։ Եթե ամեն մարդ եկել է բարին, բարին, չարը չար, չէ՞։ Այո։ Այսինքն, այդ 6-րդ փուլում էլ հնարավոր չէ, որ ինքը փոխվի։ Չէ։ Կամ արդեն որոշված է, կամ աստծո գործերն անեմ, կամ սատանային։ Այո։ Այսինքն, մարդ կա, որ ինչքան էլ աստծո խոսք կա, անիմաստ բան։ Անիմաստ։ Չո՞։ Ասում է, վրա վրա ասել է, չէ՞։ Ասում է, մի դև, մի տենի զուս է գալի, գնում անջածի տեղման է գալի։ Գալի սանորից մտնում, տես մտնում մաքուր ավլասի սակաս։ Գնում է իրանում է յոթը ավելի չարը վերցնում, գալի սա բնակում է այդ մարդու մեջ։ Հենց այն յոթը, որ ասում է բնակվում է մարդու մեջ, հենց խորհրդանշումը նաև շաբաթվա 7 օրերն է, չէ՞, որ շաբաթվա 7 օրը ինքը մենակ չար գործերն է կատարում։ Ու բնակվում է մեջ, այսինքն ես ասել եմ, որ բաժակը լսնում ես, որ սկսում է թափվելը, ավել ցուկից մարդն էլ, որ չարությունը մեջ է լսում, ավել ցուկն է սկսում հանելը, բարին էլ բարի գործերն է սկսում հելնելը մարդից։ Նույն էլ տա է։ Բայց սենց, հա, հասկանալ է, ուրեմն այդ 6-րդ կյանքում, սե հենց հիմա, որ մենք ապրում ենք 6-րդ կյանքում, մարդիկ կան, որը որ աստծո գործերը պիտի անեն, մարդիկ կան, որը որ ների գործերը պիտի անեն։ Այո։ Այն, որը որ պիտի աստծո գործեր անեն, դրանց հնարավոր է, որ աստված փրկի, այն, որը որ պիտի ների գործեր անեն, այլ հնարավոր։ Այո։ Շանս չունեն։ Եվ նույնիսկ մարդիկ կան աղանդավորների մեջ, որ ոչ թե հովություն են անում, այլ այդպես աստծո խոսք են քարոզում, դրանք ճշտամոլորված են, բայց կատարում են էլի իրենց գործը։ Իսկ հովիվները, բոլոր հովիվները իրենց, ոնց որ ասած, պետերի հրամաններն են կատարում։ Ինչպես իրենք ցանկանում են, որ իրենք քարոզեն, հովեն, այդ ձև էլ անում են։ Բոլորն էլ ասում են, մենք Քրիստոսի մարմին ենք անում, մենք Քրիստոս ենք, մեր մեջ Քրիստոսն է։ Քրիստոսի մարմինը մասնատելով, միասնականություն չի լինում։ Մարդ կա, հավատացյալ է, հոգով սրտով, ինքը գնում է, աստծո խոսքը լսում, և գալիս է այդ ուրախությունը իր ընտանիքում ասում, այդ ուրախությունը իր ընտանիքի հետ է կիսում, որ ինքը այսօր այդպիսի բան լսեց ու այդպիսի բան տեսավ։ Դրա համար ասում է, ով որ մեզանից է, ով որ մեզանից է, թող անեն։ Հենց է թողնա, որ ասում է թող,
ասում եմ մեկ այն եկար քո անունով դևեր էր հանում քո անունով հիվանդներ էր բուժում մենք ասեցին չթողեցին Պետրոս առաջալա ասեցինք ասեց չէ մի թող մի արգել եք թողեք հենց սա է խորհրդանշում Եղավ ասում եմ ով որ գնում է բարի գործերը թող կատարի ով չարի չար գործերը կատարի ասացիր որ մարդիկ ծնվում են իրենց մոր հոգուց չէ այդ 9 ամիսների մեջ իրանք ապրում են մոր հոգու հա չէ դրա մասին մենք մի անգամ խոսացել ենք տեսանյութերը բայց չեմ հիշում այո այդ նոր հոգին երբ տրվում է հա ու այդ հոգու, հին հոգու բնույթը ինչ կյանքով որ ապրել է, չէ, այդ մարդու մեջ է, այդ հոգու մեջ է, գոյցի այն հոգին արդեն գնացել է, չէ, հոգին անմահ է։ Բա որտեղ ապրում այդ հոգիները, այդ որ գնում է, սպասում մինչև երկու, ասենք 4-րդ անգամ գալ է, 5-րդ անգամ։ Կա վերև, կա ներքև։ Այսինքն դժողքում էլ ասում այո դժողքում չի սպասում դժողքում տանջում է բայց ինքը որստեղ գալիս է դժողքից անորից գալիս է չէ աստծո ստրվում է բայց բնույթը հետ է հա դրա համար ես ասեցի տղամարդը որ գինացնվում եթե Մարդը մի անգամ մահացել է, առաջի անգամ եկել է աշխարհ, ինքը մահացել է, փրկվել է, գնացել է դրախտ։ Երկրորդ անգամ որ գալիս է, այդ նույն հոգին որ փրկվել է, այդ նույն հոգին է գալիս։ Չէ։ Նոր հոգի է տրվում։ Ահա։ Նոր հոգի է տրվում։ Պրոստո բնույթը տրվում է այդ հոգուն։ Իմիս հոգու բնույթը աշխարհի կյանքում ոնց ապրել է։ Ահա։ Ինչ արել է այն կշարունակման դեպքում հա ամեն մարդ ես ասում եմ որ գալիս է իր գործը ավարտին հասցնի ոնց որ դու զինվորականը գալիս է զինվորականը իր ինքը զոհում է իր գործը մի ուրիշ զինվորական է չէ շարունակում իր գրած պլաններով, իր բաներով ամեն ինչ ավարտում է, տեղը հասցնում է, տեղը հասցնում։ Կամ գրողը, գրող հա, կամ մաթեմատիկոսը կեսը լուծել է, էմյուսնա գալիս կեսը ավարտին հասցնում, այդ ձևա։ Նոր հոգին տրվում է, բայց հին բնույթը հետը։ Բայց որը հետև ես ասեցի, չէ, երբ որ դժողքում այլն է մարդը։ Ինքը չի հիշում աշխարհի կյանքում ինչ է կատարել։ Նույնիսկ իր ծնողը երեխայի հետ լինի իր չեն ճանաչում։ Ոչ նրանց ասեմ վերսրված է այս կանամ ինչը։ Աստու արքայությունը աշխարհի ոմին ինչ լովի մորանում է։ Եթե նույնիսկ մի հատ վատ բան մտածում է, ես ասեցի, չէ, որ հրեշտակները մի անգամ վերցնում տանում են դժող։ Որտեղ դա արդեն ինքը արդեն բնույթը տրվում է այս մի հոգուն, նա արդեն մնում է առանց բնույթի։ Դե հիմա սենց է դառնում, պետք է նորից ամփոփենք, որ մարդը գալիս է նույն հոգու էությամբ։ Այո։ Բայց ուրիշ հոգով։ Այո։ Շառնակումա այմին հոգու գործը։ Պակասը լրացնում է, գործը ավարտին հասցնում է։ Բայց ուրիշ հոգով է գալիս։ Այո։ Իսկ դատաստանի ժամանակ, ասենք երկու հոգին փրկվեց, երեք հոգին չփրկվեց, երկուսը փրկվեց եւ այլը եւ տարբեր, այդ մարդը դատաստանին ինքը 7-րդը ստանում է։ 7-րդը որի մեջ է մտնում ու դառնում։ Արդեն երբ որ այդ ձև եղնում է, չէ, արդեն աստված մեկուսացնում է, օրինակ իրեքը փրկվել է երկուսը, չէ, այդ երկուսն էլ է փրկում, այդ հինգի հետ միացնում, արդեն 6-րդը դառնում է այդ հինգի ընկերը,
Այդ 5-ի գործը ավարտին հասցնողը ու 7-րդը նոր մտնում է դրա մեջ։ Ու իրա դառնում է միկը։ Հա, դրա համար ասել նայած ինչի մեջ է հոգին դնում։ Ինչ մարմնի մեջ է դնում հոգին։ Այս էլ իմաստը խորհուրդն է պարունակում։ Հասկանալի է։ Բայց պաստորեն ամենդրում ամեն անգամ նոր հոգի է գալիս։ Նոր հոգի է գալիս հիմբոնույթում։ Հիմ հոգի է գալիս։ Այո։ Բայց մի շարունակելով այն մյուսի բնույթը։ Այո։ Վեցերորդը արդեն հինգի բնույթ։ Այո։ Ասինքն ստեղ էլի բան կա էլի Այո։ Մի հոգի չի։ Վերջում ա մի հոգի դա։ Այո։ Կամ վեցերորդում այդ հոգի։ Այո։ Կամ յոթերորդ։ Այդ հոգիները հետո մտնում են։ Օրինակ, այդ յոթերորդ հոգին որ եկա 6-ին վերցրեց։ Զառավ յոթերորդը, է բայց վեց հոգին ինչ են լինում։ Դու խոսքի օրինակ գիպսը, վեցը գցալ գիպսը, մի բաժակ ջրի հետ խառնում ես, լուծում ա, չէ, ու մի քիչ որ անցնում արդեն ամրանում ա, չէ, այս ջուրը արդեն 7-րդ կյանքն ա, այդ վեցի հետ միանալու, մի են դառնում, ու ամրությամբ ամեն ինչով, բույսի պայծառությամբ ամեն ինչով էլ ավելի են պայծառանում, ասայմ, ես օրինակը գիպսի վրա ասեցի կամ ալիբասերի կամ գյաջի։ Այդ են քանակն ա, որը որ պետի էլ, որ այդ քանակը, որ քանակի հետ, որ արդեն 7-րդը պետի բնակվի։ Այսինքն ասենք, ասենք, էլի մի հոգու, ասենք, եթե 7-ն ենք վերցնում, 6 մասնիկը, պաստորեն, ոնց որ ամբողջովին հոգին, հավաքվում է 7-րդի մեջ։ Այո։ 6-ը միանում են իրար մեջ, 7-րդն է մտնում է դրանց մեջ։ Աստորեն, այո։ Դառնում է մի մարմ են։ Դա ուրեմն ուտոր հիմա աշխարհիկը շաբաթը 7 օր է, չէ՞։ Արդեն դու չես կարա ասես 8-րդ օրը։ 7-րդ օրը որ ավարտվում է, նոր օր է սկսում։ Այդ ձևել մարդն արդեն 7-րդը մտնելով իր մեջ ու վեճ։ Դե պաստորեն նույն հոգով չեն, էլի գալիս։ Տարբեր հոգիներով են, բայց իրանց էությունները նա նույնն է։ Այո, այո, այո։ Ամանները տարբեր են։ Այո։ Մեջ պարունակությունն է նույնը։ Գուրբի ասած, էլի։ Այո։ Ես հիշում եմ մի անգամ, որ ասել եմ, երբ որ բանը իմ մեջ ցույց իր հոգի դուրս եկան, երկուսը կյաշ բոյով ջանով էին, մեկը կոլոսսև։ Հա։ Հա։ Ու այդ կոլոտն ասես, լյատ ես սատանան, ասպատես տա, քո գողին ինչ ա դնելու։ Բայց ես ցեսա, ոնց ինձանից դուրս եկավ։ Այդ իրեք հանձնավորությունը։ Եթե ես ցեսել եմ, եթե արդեն այն ժամանակից արդեն ես ցեսել եմ, որ մարդ մի կյանքով չի։ Լավ, սենց ասեմ, իսկ դա երբ ես դու իմացել, ումից եւ ոնց է քեզ բացատրվել Աստվածա, չէ՞ դա քեզ ասել։ Այո։ Իսկ ոնց է քեզ դա բացատրել։ Ոնց է զրույցը բացվել, էլի։ Բացատրել ու ցույց է տվել։ Ոնց։ Ամեն ինչ ես նույնիսկ ասել եմ, հիշում եք, ասել եմ Գանձասարում, երբ որ 18-12 սեղանի վրա նստած են։ Այդ իմիջիալը, որ Գանձասարի մասին Կոլյան ասում է, իր այդ վիդեոները, այդ տեսիլքները կա, այդ որպես կարող մանրամասն նայեք, էլի, հա։ Անդեղ ես ասեցի, որ 2 սեղան է, 18-18 նստած են։ Ես մի սեղանի, ես մի կողմի, մեկ էլ ես մի սեղանի, ես մի ծերի։ Դրանք են իրար նման,
մեկ էլ թիկունք-թիկունքի նստածներն են իրար նման։ Ես այն ժամանակ այդ խորհուրդները դեռ չէի հասկանում, այդ ինչ է նշանակում։ Չէ, դե, բայց պարզ 10 կույսերի առակը հենց պարզ ասում է, չէ, այդ 5 հոգիների մաս։ Ասում է 5 վար պահեցի։ Այո։ Բայց այն ժամանակ դրանց մասին չէր խոսում Տերը։ Նոր այս 6 տարիներին է սկսել արդեն մանրամասը բացատրել։ Հա։ Բայց ինչի՞ց է այդ առաջացել։ Երբ այդ դու ես հարցրել, թե ինչ որ բան է եղել։ Չէ, սկզբից երբ որ ինձի բան էր անում, ես ցույց էի տալիս նրան, նրան պատմում էի բան, ասում է, ես քեզ տվել եմ մի հատ խնձորի ծառ, դու չես թողնում, խնձորը հասունանա, դու խաք պոկում, բաժանում ես ժողովուրդին, որը որ ուտելու պիտանի չի։ Ինքը փոխաբերական իմաստով է ասել, որ ուտելու պիտանի չի, այսինքն հիմիկվա քո ասածները իրանք չեն կարող ընդունեն, քանի որ այդ պտուղը դեռ չի հասունացել, հասուն կերպով պիտի հասունացած պիտի մատուցես մարդկանց։ Դե հիմա մարդը, այսինքն ես դեռ պատրաստ չէի Աստծո խոսքը կարոտել։ Հա, դու թե քեզ լսողները, ես խալ հասկացա, քեզ լսողները չեն պատրաստ, թե դու չես պատրաստ։ Ես չէի այն ժամանակ պատրաստ, որ ժողովուրդին կարոզեի։ Հա, հասկանալի է։ Իսկ այդ դրա համար 10 տարի ասված ինձի պատրաստել է բանտի մեջ։ 10 տարի պատրաստել է։ Բարզա։ Հիմա 5 կյանքերը, հա, ու ինչքան հասկանալի է, ճիշտ է, ես մի քիչ էտի շուտ շուտ է իմանում, բայց հիմա բոլորը իմացան։ Այստեղ մի հատ խնդրանք էլի, ով որ լավ չի պատկերացնում, ով որ լավ չի հասկանում եւ այլ եւ այլը, խնդրում եմ գոլա եղբորը վիդեոները սկզբից նայել, որովհետեւ այս ամեն ինչը լրացնում է, այն վիդեոներն ա լրացնում, այս ամեն ինչը։ Իր առաջի վկայությունից սկսած, միջև հիմա, բոլորը գալի միացնում ա այս տեսանյութը։ Նույնիսկ այն վիդեոները, որոնք ես փոխաբերական իմաստով եմ ասել, այ հիմա, որ արդեն ես խոսում եմ, արդեն իրանց փոխաբերական իմաստը լսելով իրանք հասկանալու են ճշմարտությունը։ Հա, բայց լավ ա այն տեսանյութերն էլ նայվի, որ պարզ լինի։ Բայց սա ուզում եմ մի հատ շեշտենք, որ տեսանյութ նայելով ոչ մեկ չի փրկվում, վիդեո նայելով մարդ չի փրկվում, դուք ինքներդ պետք է ձեզ վրա աշխատեք։ Ասել ա Երանի նրան, որ լսում է Աստծո խոսքը ու պահում է իրա մեջ, այսինքն պահում է, ապրում է դրանով։ Հիմա ամենա նենց հետաքրքիրներից էլ, որը որ էլի շատերին հետաքրքրում, անցնենք վերջի վիդեոին, որը վերաբերվում է քեզ, դու խոսեցիր քո մասին վերջի տեսանյութում, ճիշտ է։ Բայց միջև այդ մի երկու հարց է, երբ որ դիեզեկը պետի ու կներես արևային համակարգը, այս մոլորակը, Մարսը, ինչ կա, պետք է վերանա, չէ՞։ Իրեք արեգակնային համակարգը ամբողջ գալակտիկայում, եւ բոլորն ու պետք է վերանա, այն ինչ որ շարժողական է, անշարժ է դառնալու, ամեն ինչ, բոլորը անշարժ է դառնալու, մենակ դրախտն է մնալու երկնքի ապրելու տեղ որպես, արդեն ոչ թե մենակ դրախտն է մնալու, այլ նոր երկիր է լինելու, աստվածային լույս։ Այսինքն դրախտը չի։ Չէ, ուրիշ երկիր։ Ասեն ուրիշ երկիր։ Հա, մի հարց է, արդեն ստեղծվելու է, ձևավորվել է նորը հավիտենականության համար, ու լույս է լինելու, էլ ամբողջ գալակտիկան որ կա, խավար չի լինելու։ Հիմա խավարի մեջ է։ Այդ նույնիսկ, որ այսպես պատածվում են, չէ, մեր համակարգը, այդ
pătătunchița, magnesական, dar să vor arăceană pe tranesie. Are gacă, lusa vorum. Este magnesական, dar așa ce ne? Ce lusa vorum? Umul orac ne, i la tehov ce împătătve? Իսկ հրեշտակները օգնում են այդ համակարգը որ աշխատի։ Կան որ ուզում են համակարգից դուրս գա, իրանք չեն թողում։ Հրեշտակները։ Այո։ Մեծ հրեշտակները։ Այո։ Մենք որ ասում ենք այնպես։ Այո։ Իրանք էլի ոնց որ ասած կարգավորում են։ Այո։ Այսինքն տենց էլ արել են որ կարող է ուզում, հա։ Այո։ Հասկանալի է։ Ոնց որ դու բաժակը խառնես, ոնց անես բրիզ գաց հայտնեմ, չէ՞, ցայտունները տալի, բայց ենեց հանը, որ մեջ մնա այդ ցայտունները։ Հասկանալի է։ Իսկ ինչ ա լինելու հրեշտակների հետ, եթե իրանք էլ ոչ մեկին չեն ծառայելու, իրանք ինչ անելու։ Այն ժամանակ արդեն հրեշտակները իրանցից վերցրվելու է թևերը, իրանք էլ մեզ նման, մարդկանց նման, լուսի կերպարանք ստանալու, հավիտենականություն են ժառանգելու։ Ոչ էն ժամանակ, էն ժամանակ չարը գործել չի լինելու, աշխարհի կյանք չի լինելու, որ իրանք ծառայեն ինչ-որ մեկին։ Բայց ասում ա մարդիկ մեծ են հրեշտակներից, չէ՞։ Մարդ մեծ է հրեշտակներից, ինչի՞ն, ոչ հրեշտակը մարմնավոր չի ծնվել։ Հա։ Նա չի գիտի մեղքի ինչ բան է։ Այդ փորձությունը չի անց։ Այդ դառնությունները, տանջանքները, չարչարանքները, դա ցավի զգացում ամեն ինչը դրանք չի անցել ինքը։ Ուրեմն տեզեքը արդեն երբ որ այդ բայց սենց մի հատ հարցեր կա։ Տեզեքը լինելու է նաև կարակի լիճը, չէ՞։ Այո։ Այդ նոր աշխարհը եւ կրակի լիճը, կրակի լիճը լինելու է երկրի միջոկում ենակու վեճ։ Հա, երկրագունդ է բաժանվելու երեք մասի։ Այո։ Ներողություն։ Էլի բացնես կոլոր-կոլոր թե։ Չէ, այսինքն, ոնց որ սիրալը պատճախում ես, հետ ձևը։ Արեգակնային համակարգում ինչքան մոլորակներ են գտածվում, չէ՞, բոլորը այդպես ծրիվ են գալու, բոլորի միջուկում միանալու է իրար։ Բոլորի միջուկները միանալու է իրար ու դա դառնալու է կրակի լիճը, որ միշտ մնալու է։ Այո։ Ու այդ հոգիները անշարժ, անշարժ մնալու է կանգնած։ Ու այդ հոգիները միշտ մնալու են այնտեղ։ Այո։ Լուսի մեջ կրակ։ Ոչ թե երկը մի խավար չի լինելու լուսալ։ Եվ այդ նոր երկիրն առնելու։ Նոր երկիրը արդեն հավիտենականությունից հետո արդեն աստված պատրաստել է։ Արդեն կա։ Մնում է լուսավոր, ոնց որ դու տունը արդեն լրիվ պատրաստել ես, էլեկտրականությունը մնում է լուսերը վառես։ Հասկանալի է։ Իսկ այդ մոլորակների այդ որ կիսվելա, այդ կիսերը ինչ է դու երեք կեսը ինձ կախված սառած մնալու է, թե ոնց։ Չէ, ոնց որ գալակտիկայում քարեր ամեն ինչ թռնում են։ Սաղ սառած մնալու է։ Այդ եւ մնալու է օդում կանգնած։ Լույսի մեջ։ Առանց կյանք, առանց ոչ մի բան չի լինելու այլ դրանց։ Այո։ Նոր երբ որ արդեն մենք արդեն բոլորս հետ փրկվենք իրոք իսկականից, արդեն լույսի մեջ, մենք այդ քարերը հավաքելու ենք, ու մի տեղ թողելու ենք, մի տեղ մնացած ոչ մի բան չի լինելու։ Այդ մենք ենք, որ փրկվածները էլի։ Այո, այո, այո։ Որ ասում եմ, մենք փրկված չենք համարում բնականաբար, բայց մենք եթե փրկվենք, իսկականում ոթամի փրթե մենք արդեն փրկվել ենք։ Դժողքից մարդիկ փրկվելու են, չէ՞։ Այո։ Իսկ դու կան մարդիկ, որ գիտես, որ փրկվելու են, որ ասենք այդ մարդիկ ծանոթ են, բան։ Ես շատերը գիտեմ, որ փրկվել են, բայց դրա մասին չեմ ուզում խոսեմ։ Ոչ թե չգիտեմ, այլ չեմ ուզում խոսեմ։
Երբ որ ես սկսեմ դրա մասին խոսել, մարդ կասում է, թե արդեն գայթակղություն է առաջանում, որ բոլոր մարդիկ սկսել են հարցերով ուղղեն իրենց հարազատների, բարեկամների կամ ինչ կամ ոնց։ Դրա համար պետք չէ։ Ուրեմն անցնենք քո քեզ վերաբերող հարցերին, որը որ 4-րդ վիդեոյում դու խոսացիր։ Ասացիր, թե ես կշարժվելու եմ, երբ որ ես արդեն մահանամ։ Ոչ թե մահանամ, այլ ես աշխարհից գնամ։ Այս աշխարհից գնաս։ Այսինքն ֆիզիկապես մահի մասին, այո՞։ Քո մարմինը, այո, որ արդեն մարմինը երկրին է վերադառնալու, որտեղից որ կա, հոգին վերադառնալու այնտեղ, որտեղից որ եկել է։ Իսկ տիեզերքը դեր ասել եմ, մի անգամ շարժել եմ, մի անգամ էլ եմ, չէ շարժելու։ Այո։ Այդ սամոսները մա, չէ ասում։ Եթե չեմ սխալվում։ Այսինս պծտում մա, չէ։ Էլ չի պծտում, այսինս բացվելու է։ Ու կանգնելու է ամեն ինչ։ Մեկ էլ դու ասացիր, որ ես ներկա եմ լինելու դատաստանին։ Եվ դատավորներից մեկն եմ լինելու, ավելի ճիշտ, եթե չեմ սխալվում։ Հարց երկու հատ է. Ո՞նց է լինելու այդ դատը, էդի ո՞նց է լինելու։ Եվ երկրորդը, քանի դատավոր է լինելու։ Եթե մեկ-մեկ մարդկանց գործերը չեն քննելու դատաստանի ժամանակ, որ ինչպես հիմա են պատկերացնում մարդիկ, չէ այդպես է։ Այսինքն մի անգամ կանի ասում են ներս մտի, մի անգամ հարցը քննի։ Արդեն ի հայտ է գալու, որ ով ով է, ինչ ինչ է, ըստ իրենց արած գործերի, հենց աստվածային լույսի տակ, ինքը մի անգամից ընկնելու է, որը կրակիլիչ, որը ժոկվելու հավիտենական կյանք։ Բայց դատավորների ձեր բան կա, թե իրանք արդեն որոշված է այդ, ասենք, դատավորը կարա, ասենք, ասի այն։ Իրանք ընդամենը նայում են, նայում են, որ ասենք դժողքից կամ քավարայից, ովքեր պիտի փրկվեն, որի համար Աստված միջնորդ է եղել, միջնորդագրել է, ավելի շատ շատ կներ, ոչ թե միջնորդ, այլ միջնորդներին խոստացել է ամեն ինչ, այո։ Իսկ եթե այդ մարդը խոստացել է, բայց այդ մարդը չի վերափոխվել։ Տենց է։ Այդտեղ արդեն, եթե ինքը չի փոխվել, իրապոնության մնացել, իրանից վերցրել է բոլոր հիշողությունները, ու տրվելու է միակ ու միակ մի հիշողություն, նախքան երկիր իրագալը, որ մարմրավոր չի եղել, ու վերջ։ Ում Աստված խոստացել է ամեն դեպքում է դիլնելու է։ Այո, նամանավանդի շատերին եմ խնդրել, շատերի մասին եմ խնդրել, Աստված խոստացել է դատաստանին։ Եվ ես եմ մարդկանց պետք է ջոկեմ։ Այսինքն մեղավորներից։ Հասկանալի է։ Իսկ մարդ կա, որ անիծել ես, ասել ես սրան խնդրեմ մի փրկի։ Մի հոգում ասեմ, չէ, անիծել կյանքումս, ես էլ փոշմանել եմ։ Երբ արել։ Էդի 2006 թվականին է եղել, որ ասել եմ, չէ, 40-ներով քո ձայնը կլսես, երբ որ արցուններ ազոյում, բանդում եմ եղել։ Ինքը 39-րդ օրը քնիցել է, ու ոչ մի բան չէր կարող խոսել, լեզուն կապվել էր, այնտեղ բանդում եմ ասան, թե ինքը բան անում, որ իրար ազատ արձակ են, սպանության գործով են ստացել, իրա հորներ սպանել ինքը։ Վերջը նարկոտիկային սրսկում,
ձեռները դռան արանքներին սխմում, ճզմում, ամեն ձև որ խոսա։ Իդեքամից ինչ արեցին, չուշի բանդում, չկարողացան ոչ մի նպատակի հասնել, ուղարկեցին Երևան կենտրոնական հիվանդանոց։ Հիվանդանոցում էլ ընդեղ 4 ամիս վրեն աշխատեցին, լավ աշխատեցին, մահացավ այդ բարձը։ Ու միանգամից ընկավ կրակի լիճը։ Մենակ էր։ Ես դրա համար հիմա ոչ մեկին չեմ անից։ Հասկանալի։ Իսկ դե ասացիր, որ Արմագեդոնը մոտեցել է, թե սկսվել է։ Թե էլ չի սկսվել։ Պետի սկսվի։ Ժամանակները շատ մոտ է։ Իսկ կոնկրետ կարաս ասես, քանի տարի է մնացել, թե դա։ Չէ։ Իսկ սենց մի հատ հարցեր կա, որ մարդը, դու էլ գիտես, դու էլ ես միշտ ասեմ, որ մարդը ինչքան մոտենում է Աստծուն, այնքան իր կյանքը քաոսի է վերածվում, քաոսի է վերածվում, դժվարանում է, հեշտանում չի, չնայած տենց չի, որ միշտ չի տենց, բայց լմա, որ դժվարանում էլ է, միշտ չի։ Ես օրինակը բերեմ, դու ինչքան բարձրանում ես, այնքան կոշնչել ես, հեշտանում է։ Չէ։ Դժվարանում չէ, այդ ձեր կյանքն է։ Ինչքան դու մոտենում ես, այսքան կյանքդ քաոսի է վերածվում։ Ես օրինակը աշխարհի կբերեցի, որ իմանաս ոնց է։ Հասկանալի։ Ասացի, գրքի մեջ շատ կա իմ մասին գրած։ Կարող ես մի քանի օրինակ բերել։ Մի հատ ասել ես, որ առույցը հաղթեց, դա քո մասին է գրած։ Մի հատ ասացիր, որ Գանձասարի դռան, այս ձախի դռան երկու առույց կա, դու ստեղ չես ասել, ես եմ դի բանանում։ Այո։ Մեկը այդ առույցներից դու ես դեռ քանդակ։ Այո։ Ասացիր, որ այն տեսանյութում ես ասել, որ լուսավորիչը ասել է, որ գալու է, իմ մասից է ասել, որ գալու է, ես եմ։ Այո։ Եվ նույնիսկ մի հատ բան եմ ասել իմ մասից, որ ասել եմ իր գրքում գրված այն, երբ որ առաջի անգամ ես ծածվեմ, դասվեցի, ոչ մեկը չկար մոտս, բայց երբ որ երկրորդ անգամ դասվեցի, ընկերներս մոտս էին, պահեցին ինձ։ Երբ ես հարազատներս ինձ երես թեքեցին, օտարները ինձ ընդունեցին, որովհետև ում մեջ աստվածային սիրը կա, նա հավատում է ճշմարտությունը և հավատում է իմ կողմից բխած ճիշտ խոսքերը։ Ում մոտ որ ճշմարտություն չկա, չի ընդունում ճշմարտությունը։ Ինքը արդեն սատանայի եսով առաջնորդվում է։ Սատանան իրեն տալիս է մտքեր, և ինքը այդ մտքերով ապրելով գիտակի ամեն ինչը ճիշտ ինքն է, ու ինքը գիտի ամեն ինչը ու վեր։ Որտեղ մարդ Արարածը ինքը չգիտի, ինչի համար է Աստված իրեն ստեղծել։ Իսկ երբ ես իմացել, որ դու այդ քո ասած մարդն ես։ Ես իմացել եմ ընդամենը մի 6-7 տարի առաջ։ Բայց համոզված չէի, այն ժամանակ կասկածում էի, բայց արդեն 2-3 տարի է, որ մենակ ու մենակ ինձ ասում է, ինչ անեմ, ոնց անեմ, ինչպես անեմ, որ կարողանամ հաստատուն կանգնեմ։
Իսկ դու Քրիստոսին տեսել ես? Այո, ես ասել եմ. Նույն ես եմ ոնց որ երկու օրյակ, ինքը 32 տարեկան, ես 60 տարեկան եմ դառնում. Այսինքն քեզ նման է? Այո. Իսկ կարող է ով իրան տեսնում է, իրան նման է? Չէ. Իսկ աշկերտի գույնը կապտական աչագույն, խորհրդանշումը, երկինն ու երկինքը. Հասկանալի է։ Մի րոպե, հիմա դառնում է, որ դու Քրիստոսն ես, հասկանալի։ Չէ։ Եթե իրան նման ես, այդ ի՞նչ է նշանակում։ Ասում եմ, մի մեծահարուստ երկու որդի ուներ, մեկը ասեց դուր իմ հարստությունը, ու գնաց… Անառակ որդի։ Այո։ Այսինքն դու է նույն անառակ որդին ես։ Այո։ Բայց ես իմացել եմ, թե դա բոլորին վերաբերվող ինչ-որ բան։ Եթե խորի մասով մտածում ես այդպես, նաև այդպես է։ Ինչպես Երուսաղեմը կա և աշխարհիկ և հոգևոր, ինչպես մարդը կա աշխարհիկ և հոգևոր, ինչպես կա Արմենիա պետություն և կա Արմենիա քաղաք, այդպես էլ մարդն է։ Եթե վերցնում ես աճակողմի ավազակը, վերջը, անառակ որդի, ամեն ինչը, ամեն մարդ կարա իրա վրա վերագրի։ Բայց դա նաև կա։ Այո։ Կոնկրետ հասցեատեր։ Ոնց որ սկզբից տղամարդ եղել է Ադամը, Ադամը համարվել է տղամարդ։ Նրանց հետո ինչքան տղամարդ ծնվել են, նրանք հո Ադամ որպես տղամարդկություն չի ներառվել, ասել է նույն տղամարդ։ Բայց այդ Ադամն էլ եղել է։ Այո։ Իսկ Ադամին դեղ տեսել ես նա։ Այո։ Լավ, շատ հարցեր չտամ։ Բոլոր հարցերի պատասխանը բնականաբար ես գիտեմ, բայց տալիս էին, որ մարդիկ էլ իմանան։ Ուրեմն երկու հրեշտակները ասեցիր եկել են, որը որ գրված է, չէ՞, Աստվածաշնչի մեջ։ Այո։ Հազարամյակը անցել է։ Այո։ Հիմա դա ո՞նց է, ի՞նչ է նշանակում, ի՞նչ հազարամյակը… Այդ նույն հազարամյակը, որ գրված է գրքում, 2000 տարի առաջ էլ, երբ որ կարդում են, այդ նույնը նորից կարդում էին։ Այն ժամանակ չէին ասում հազարամյակը, այն ժամանակ էլ էին ասում հազարամյակը պիտի գա։ Հիմա էլ են ասում հազարամյակը պիտի գա։ Բայց 2000 տարի… Այն ժամանակ էլ էին ասում ները պիտի գա։ Հիմա էլ են ասում ները պիտի գա։ Ու դրա մասին գրված է ասում, ասել են աշխարհը վերջ դատաստանն է, ուր է։ Ուրա Քրիստոսի ասաց դատաստանը, ուրա Քրիստոսի ասաց աշխարհի վեճ ամեն ինչը։ Հիմա շատ երտենց են, չէ՞ մտածում խորհում։ Հայ ասմատել է կգա էլի։ Հա։ 2000 տարի որ անցել է։ Եվ ամեն ցավալին նա է, որ հոգևորականներն են նույնք եմ մտածում, ինչպես աշխարհիկ մարդիկ։ Բայց այդ երկու հրեշտակները դա կոնկրետ խորհուրդ է, չէ՞։ Այո։ Բայց դու ասում ես եկել են, բախիչ ես ասում եմ եկել են, ես ասում եմ եկել են։ Բայց առաքելական եկեղեցիներ ոչ Աստվածաշնչում կա վարկած, թե կա հայերի գրած, ես չգիտեմ էլի դա ոնց են ասում, որ… Ավանդույթներ են գրել։ Ավանդույթներ, հա, կա, որ այդ լնելու է բանը, եղիան, թե… չգիտեմ էլ ով, որը գալու է, մահանալու է, երեք օր մնալու է,
Իսկ գրքում է գրված երեքով, մերեքով հետո հարություն է տալու Աստված։ Դա դա չ, տենց բան չկա։ Ճիշտ եմ հասկանում։ Այո։ Հիմա կոնկրետ չես ուզում ասես, այդ երկու հրեշտակ։ Ինչ խորհրդություն։ Հիմա ասում ես, թե անցնենք առաջ, այդ երկու հրեշտակները ովքեր են, թե եկել են, չեն եկել։ Թե անցնեմ այս հարցին։ Երկու հրեշտակները եկել են, ներկայությամբ գործում են։ Ուրեմն, չես ասում, հասկացա։ Ասացի Գոգոթան Շուշի իմա։ Այո։ Այն որ գրված է եկել, այդ նույն Գոգոթան Շուշի իմա, հա՞։ Այո։ Որտեղ է Շուշի։ Դա կարաս ասես, թե դա չես ասում։ Հիմա բանտն անդե կարուսես։ Հա, այն սա Շուշուա բանտ էլի, որ ասում եմ Շուշուա բանտ, հա՞։ Այո։ Հենց Գոգոթա իմա կարուսես։ Բարզա։ Բայց ես ասել եմ, որ Շուշին եղել է հոգևոր քաղաք։ Իսկ բուն քաղաքը նրանից ասել եմ մի քիչ հեռու է։ Չէին հավատացել, նրանից հետո պարիսները գտան, քաղաքի պարիսները։ Մեկ էլ ասացի, որ աշխարհը սկսել է Արցախից, Աշխարհը չի սկսվել, մարդկությունը սկսվել Արցախից ու վերանալու Արցախով, ասել է ես եմ սկիզբը և վերջը։ Դա ինչ է նշանակ։ Մի անգամ Ադամը եկավ, Արցախ, մարդկությունը տարածեց, մի անգամ էլ եկավ, մարդկությանը դատեց։ Այդ հարց չտամ երևի, հա՞։ Դա չէ նորից ասա, նորից սկզբից նորից սկսել եմ։ Ինչ է Հայաստանը ու Արցախը ամբողջ աշխարհի համար, դա բավականին նշանակություն ունեն այդ երկրում։ Ամբողջ աշխարհի համար դա ձեր զանգակատունն է համարվում։ Եվ եկեղեցին է համարում, ինչպես Մասի Սառնը, Արարատը որ կա։ Արցախի զանգակատունը Հայաստանը եկեղեցի։ Այո։ Առանց զանգակատան եկեղեցի չկա, առանց եկեղեցի զանգակատան չկա։ Եվ դրա հետ մեկտեղ երկրագունդը ես ասել եմ, որ կենդանի օրգանիզմ է։ Ամեն մարդու օրգանիզմը, որ սկսում է խոսել, բերանով է խոսում, չէ՞։ Հենց Հայաստանն է, բերանն է, ամբողջ աշխարհը։ Ով տիրի Հայաստան, տիրում է Հայաստանին, ամբողջ աշխարհի վրա իշխում է, իրա իշխանությունն է բանեսում։ Ով չէ, չէ։ Հասկանալի է։ Դե, շնորհակալություն, կներեք, երևի մի քիչ երկար ստացվել, բայց հարցը ավելի հաշտացել, ինձ թվում է, թե բոլոր հարցերին պետք է պատասխանեինք, հաստորեն ավելի շատ հարց է առաջացրեցինք։ Չի գիտեմ, ինչքան հարցեր ունի, խնդրեմ, ես կարամ հարցերին պատասխանեմ։ Շնորհակալություն։ Աստված պահապան բոլորին և օգնական ամեն ինչում, ամեն ինչում։